Արաբական Միացյալ Էմիրություններում մի շարք գեներալներ կատաղի հայտարարություն են արել։ Տեքստը սկսվում է այսպես. «Ուրեմն, ինչ որ մի պետություն կասկածում է մեր ուժերի վրա եւ մտածում է մեր երկրի վրա հարձակում գործելու մասին, եթե մենք ցանկանանք, ապա խորը հիասթափություն կարող ենք պատճառել այդ պետությանը ընդամենը 1 օրում, ցույց տալով մեր ռազմական հնարավորությունները»։ Այս խոսքերը բնականաբար Թուրքիայի մասին էին, այն Թուրքիայի, որը տարածել էր 2050 թվականի իշխ քարտեզը, եւ այդ քարտեզում ներգրավել էր մի շարք տարբեր երկրներ, այդ թվում նաեւ Սաուդյան Արաբիան, Քաթարը, Դուբայը, եւ որը ինչպես Ռուսաստանին, այդպես էլ Սաուդյան Արաբիային դուրս չի եկել։ Պետական բարձր պաշտոնյաները լռում են, բայց կան զինվորականներ, կան հանդրային մարդիկ, կան մեծ հեղինակություն վայելող անձնավորություններ, որոնք միանգամից են արձագանքել եւ սպասում են իրենց պատասխանին Թուրքիայի իշխանությունների կողմից։ Նրանք մտածում են, որ սա հենց Էրդողանի ձեռքի գործն է, նա ուզում է ինչ որ բան ապացուցել իրենց, եւ դրա համար էլ տարածել է տվյալ քարտեզը, որպեսզի կարողանա ճնշում գործադրել որոշ երկրների նկատմամբ, եւ այդ քարտեզ իրենք համարում են զենք ուղված Թուրքիայի ղեկավարությանը։ Այո, այդ քարտեզը հրապարակելով Թուրքիան գործեց ինքնասպանություն։ Արդեն որոշ երկրներ սկսել են մտածել հակահարված տալու մասին, եւ որոշ երկրներ արդեն ընդունեցին Թուրքիային որպես բացահայտ իրենց թշնամական պետություն, որը ցանկանում է տիրանալ իրենց տարածքների։ Թուրքիայի ղեկավարության տարածած այդ քարտեզի մասին Արաբական Միացյալ Էմիրություններից մի շարք գեներալներ տարածել են հետևյալ հայտարարություն. «Անկեղծորեն զարմացած ենք, թե ինչպես կարող է մի պետություն, որը ի շուրջն է հավաքել միայն թշնամիներ, կարողանա երազել նման տարածքային ամբողջականություն ունենալու մասին»։ Ցավոք սրտի Թուրքիան գնաց շատ հեռու եւ անցավ կարմիր գիծը։ Սա մարտահրավեր էր մեզ եւ այն երկրներին, որոնց տարածքները ներգրաված էր այդ քարտեզում որպես Թուրքիա։ Իսկ չեք մտածում, որ Թուրքիա չի լինի, որ լինեն այդ պետությունները։ Ինչ է, Թուրքիան մենակ կարողանալու է 10-ից ավելի պետություններ իր կազմը ցնել, թե 10-ից ավելի պետություններ կարողանալու են մեկ Թուրքիայի մի լավ դաս տալ եւ զրկել ունեցածից էլ։ Ոչ ոքի գաղտնիք չէ, որ Թուրքիան այսօրվա իր ամբողջականությունը ձևավորել է տարբեր ազգերից խլված տարածքներով՝ հայերից, հույներից եւ ի շուրջը գտնվող այսօր ցանկացած պետություն ունի տարածք Թուրքիայի կազմի մեջ մտնող։ Ինչ է, Թուրքիան չի վախենում, որ կարող են այդ պետությունները մի օր համախմբել, դատելով այդ քարտեզից դառնալ մեկ բռունցք եւ այդ բռունցքով ջարդել Թուրքիայի այն ղեկավարի գլուխը, ով որ կցանկանա պատերազմել այդ բոլոր երկրների դեմ։ Դա գրված էր, թե որ այդ քարտեզը հրապարակված էր մինչեւ 2050 թվականի Թուրքիայի նպատակ։ Այդ քարտեզին հասնելու համար Թուրքիան պետք է հենց այսօրվանից սկսի ռազմական գործողություններ ձեռնարկել։ Այն պետությունը, որի դեմ կհարցակվի Թուրքիան, կդառնա մեր դաշնակիցը։ Մենք այժմ քննարկումներ պետք է տանենք այն երկրների հետ, որոնց Թուրքիան ներգրավել էր այդ քարտեզում որպես իր կազմ, եւ հասկանանք, թե առաջիկա շրջանում ինչպես ենք պատժելու Թուրքիային եւ ինչպես ենք հասկացնելու, որ հիմա անցել է զենքի ուժով թելադրելու դարը։ Թուրքիան այսօր ղեկավարվում է ոչնչությունների կազմով, եւ այդ կազմը կքանդվի։ Կքանդվի այն պատճառով, որ արդեն իսկ անցավ չափուս սահման։ Թուրքիայի ղեկավարությունը բերանից թափվում է այժմ, դա իրենց թշնամիների արյունն է, որը հենց այդ ղեկավարությունն է խմել։ Չի կարելի թողնել, որ մեկ պետության պատճառով մի շարք ազգեր կորցնեն իրենց հանգիստ բնականոն կյանքը։ Եթե դա լինելու է Թուրքիայի վախճանը, որ այդ պետությունները վերականգնեն իրենց կյանքը, ապա դա կիրականացվի հանուն բոլոր ազգերի, հանուն աշխարհի։ Իսկ Թուրքիան դա ռումբ է դրված ամբողջ աշխարհի տակ, որը կարող է ամեն վայրկյան պայթել, իսկ նրանք ամեն վարքյան հզորացնում են իրենց բանակը։ Առավել մեծ փողեր են սկսում ծախսել այդ բանակի վրա։ Այդ ղեկավարությունը պատաժվելու է եւ այդ պատիժը լինելու է այրունալի, ինչպես որ իրենք են սիրում անել ուրիշ ազգերի հետ։ Կոչ են կանում Թուրքիայի ղեկավարությանը անհապաղ բացատրություն տալ սրան, քանի դեռ ամեն ինչ բանը բանից չի անցել եւ այլ լեզվով չենք սկսել խոսել իրենց հետ։ Այո, նրանք արժանի են, որպեսզի իրենց հետ խոսենք սպառնալիքի լեզվով։ Հերիք եղավ մի շարք երկրների սպառնան։ Այսօր մեր պետությունը փակել է թուրքական շուկան եւ շուտով այն ամբողջությամբ է փակվելու։ Մեզ իրենց թշնամի են համարում թուրքերը, իսկ եթե մենք սկսենք իրենց մեր թշնամի համարել եւ անցնենք որոշ գործողությունների, ապա Թուրքիան կզգա, որ ինքը որպես պետություն գոյություն չունի։ Կար մի ահաբեկչական խմբավորում, որի անունը դրել էին Թուրքիա, եւ այդ ահաբեկչական խմբավորումը, երբ վերացի, կվերացվի նաեւ Թուրքիան։ Էրդողանը դրել է իր ժողովրդին դահի ջի սեղանի վրա եւ
ստիպում է այդ դահիճին հարվածի տակ գցել նրանց։ Նրանց բոլոր խոսքերի եւ արարքների պատասխանատվությունը կրելու է ժողովուրդը։ Վանի, Կարսի, Անի շուտափույթ հանձնումը Հայաստանին։ Ինչպես է սա հնարավոր եւ ինչպես են ճանապարհները գնում դեպի Սրան։ Թուրքիան իր ոտքով գնում է դեպի Սրան։ Հայտարարություններ անելով թե Ղարաբաղյան պատերազմից առաջ թե հետո, որ Ղարաբաղը պետք է վերադարձվի Ադրբեջանին, այսինքն ինչը որ եղել է նախկինում Ադրբեջանի տարածք, պետք է մնա Ադրբեջանի տարածք։ Ուրեմն այսպես ստացվում է, որ Թուրքիան համաձայնություն է տալիս, որ այս լոգիկայով Վանը, Անին, Կարս վերադարձվեն հայերին, այսինքն անցնեն հայկական տիրապետության տակ, հայերը վերահսկեն իրենց նախկին տարածքները։ Եվ եթե սրա մասին բարձրաձայնում է Թուրքիան, ուրեմն սա արդեն ստացավ միջազգային հետաքրքրություն, ու ինչպես է Թուրքիան մերժելու, երբ իր ծրագրով գնան, այսինքն հայերը տվեցին ադրբեջանցիներին այն տարածքները, որը պահանջում էր Ադրբեջանը։ Թուրքիան էլ պարտավոր է հայերին վերադարձնել այն տարածքները, որոնք պահանջում են հայերը և որոնք հայկական տարածք ները։ Ամերիկայի Միացյալ Նահանգները գնում է դեպի Սրան եւ իր քայլերով ապացուցում է այն, որ ինքը կանգնած Հայաստանի կողքին, Թուրքիան դեռ ստանալու է իր պատիժին չկատարվել։ Նախ եւ առաջ Թուրքիայի արտգործ նախարարը Ամերիկայի իշխանություններին մեղադրում է, որ իրենք մտադրված էին Թուրքիայում հեղափոխություն իրականացնել, այսինքն կոնկրետ լրտեսներ ունեն Թուրքիայում, որոնք թուրքերի մեջ իշխանությունների մասին ագրեսիա են տարածում, որպեսզի կարողանան Էրդողանի դեմ իշխանափոխություն իրականացնել։ Սրանով էր մեղադրում Թուրքիայի արտգործնախարարը Ամերիկայի իշխանություններին, որից ստացավ Ամերիկայի նախագահ Բայդենի ատակը։ Երիկ չէ դարի հանցագործությունը գործած պետություն եք, դեռ մի բան է, ձեր տեղում չեք մնում, ոտքի տակ ենք ընկնում։ Թուրքիան մտադիր է, հարձակում է լավագույն պաշտպանությունն է, գործելա ոճով առաջ գնալ, այսինքն հարձակվի ԱՄՆ-ի վրա, որպեսզի ԱՄՆ-ն մտածի, որ կարելի է թույլատնել Թուրքիայի դեմ ճնշումները եւ իրականության բացահայտում չլինի, հայերի համար որևէ որոշում չիրականացվի, բայց ոչ, ինչքան Թուրքիան փորձում է ճնշել ԱՄՆ-ին, դրա 10 անգամ ճնշում ստանում է ԱՄՆ-ից։ Տարածքների վերադարձ, եթե լինելու է, ուրեմն պետք է լինի լիարժեքորեն, այսինքն կամ Թուրքիան ընդունում է, որ ցեղասպանությունը եղել եւ այդտեղ վերադառնում են հայերը բնակության իրենց իսկաներում, դա Թուրքիան չէ, դա հայերի տներն են, դա հայերի քաղաքներն են, դա հայերի հողն ու ջուրն է, որտեղ հայերը պետք է վերադառնան, եւ վերադառնալու են ուշ թե շուտ, քանի որ ամեն ինչ գնում է դեպի Սրան։ Ասում են Շուշիում 90% ադրբեջանական բնակչություն է եղել, բայց Շուշին հայկական քաղաք է։ Շուշին հիմնել են հայերը, Ստեփանակերտը հիմնել են հայերը, նույնիսկ Բաքուն հիմնել են հայերը, Թուրքիայում այսօր գտնվող մեր արևմտյան Հայաստանը հիմնել են հայերը։ Թուրք-ադրբեջանցի երբեք չի եղել, երբ տարածաշրջանում հաղթանակներ են տոնում հայերը, այսինքն